երկու ավետարաններին ասեն, 5 գտակային եւ նոր գտակային։ Շատ անգամ մարդիկ առանձին են առանձնացնեն եւ այդ կամուրջը քանդեն, բայց չես կարող առանձին, որ մարգարեություններ կան, որոնք այնտեղից սկզբից մարգարեացել են, որ պիտի գա մեկը, օտյալ բրիջը, Հիսուս Քրիստոս աստվածին, այդ բոլոր մարգարեություններ կան։ Եվ շատ ճիշտ է, որ ասենք ավանագի շուքուրագի վրա Հիսուսի այդ մարգարեությունը արդեն ծննդոց գրքից է։ Եվ կուզեք ճանապարհը բանանենք, սարից իջավ եւ առաջի գործը որ արեցին, ինչ էր։ Շորերը դրեցին, հանդերձները փրեցին ժողովուրդը, եւ ասում է այդ հանդերձների նետելը խորհրդանշում է մեղքերից, ոնց որ ասում են, ազատվել է։ Յուրաքանչյուր մարդ, որ իր այդ հանդերձները նետեց, փրեց Հիսուսի ոտքերի առաջ, Հիսուսը ոտքը կողեց նրանց վրա եւ անցավ, այսինքն նրանց մեղքերից թոթափեց, մաքրեց, չէ՞ որ աստուորդին էր իրավունք ուներ ինքը, միայն աստված կարող էր մեղքերը քավել։ Եվ այդ հանդերձները խորհրդանշում են մեղքերից ազատվելը։ Յուրաքանչյուր մարդու, ովքեր որ այն ժամանակ այդտեղ էին, Տերեր, եթե մաքրի այդ մեղքերը, շատ գեղեցիկ է, հիմա ոմանք կարող են ասեն, ուղղակի մտածում եք, այսինքն ենթադրություններ են, բայց եթե վերցնենք այս մոտեցումը եւ ուշադրությամ դարձնենք նախ առաջի զգեստները, որ փրեցին, փրեցին առաքյալները եւ փրեցին ավանակի վրա, որպեսզի Քրիստոս նստի։ Եվ սա շեշտում են մի քանի ավետարանիչներ, ցույց տալու համար, որ անմիջական առաքյալի, Քրիստոսի ու առաքյալի կապը անմիջական է, ի տարբերություն նրանց, որ մարդիկ իրանց ոտքերը փռում էին ում, եթե ոչ ավանակի ոտքերի առջե, որտեղ Քրիստոս արդեն նստած էր։ Հիմա հարցը հետեւյալն է, եթե մենք նայում ենք, ինչպես որ ասացիք, այդ մեղքերի մաքրումը, եւ ասում են ոտքերը առաջ էին փռում եւ Քրիստոս կողում ոտնակող էր անում ու անցնում էր, եւ սա կապեցիք մեղքի հետ, իմ կարծիքով շատ տրամաբանական է, ինչու, որովհետեւ եթե հիշենք ծննդոցը, երրորդ գլուխ, երբ որ Աստված պատժում էր Եվային, ասեց օծին ներողություն, ասեց, որ այդ Եվայի ցավակը պիտի կոխի քեզ, եւ օծը նույն չարը կամ մեղքն էր, չէ՞ խորհրդանշում։ Եվ մյուս դեպքում, երբ որ գամ գործ քարակելոց, երկրորդ գլուխ պիտի տեսնեն, որ ասում է ամեն ինչ ընդհանրական էր, եւ հարուստներ իրենց ունեցվածքը վաճառում են եւ վերում են ու ոտքերի արչեվ, եթե ճառակյալների։ Եվ այստեղ սրա համար է, որ սրանք ամբողջ իր հետ ինչքան կապված են եւ ինչքան կարեւոր է, որ մենք ճիշտ տեսնենք։ Իսկ ինչու է շը, երևի կարեւոր է այս հանգամանքը չխոսեցինք, ինչ է կարծում։ Ինչու՞ եւ ոչ ձի կամ ավելի մեծ Էշի եւ ավանակը այդ ժամանակ, ուրեմն Քրիստոս ինքը ընտրեց, եպրև սուրբ կենդանի, եւ առաջին ինքը նստեց Տեր-Աբարա մոտ, գործեց Երուսաղեմ, որտեղ ձին եւ մյուսները հարմար կենդանի, որովհետեւ հենց սա էր միտքը, չէ՞, որ միշտ ձեր քարոզների մեջ էլ բազմիցս լսում եմ, որ այդ խոնարհության գաղափարը, եւ հետաքրքիր է, որ մենք այսօր ընդհանրապես կորցրել ենք այս խոնարհության մոտեցումը։ Եվ շատ հաճախ կամ իբրև արքա, չէ՞, որ իրան իբրև արքա են ընդունում, պիտի նստեր սպիտակ նժույգի վրա, որ ընդունված էր, չէ՞, թագավորական, նույնիսկ սովորական չէ, այլ սպիտակ ոսկեղեն, այսպես բաներով, զարդարանքներով, եւ կամ եթե զինվոր էր գալիս, իբրև մեկը մեսիան իրենց կարծեցել հրեաների, ուրեմն այդ նժույգի, կրակոտ նժույգի վրա, որը որ պիտի իրենց ազատեր, բայց հակառակը էշներ, ավանակներ, խոնարվելու, խոնարվեց ինքը։ Եվ գիտեք ինչ, Երուսաղեմուտ գործելով, ավանագի վրա նստելով, ինքը խոնարվեց։ Ինչ կարծիք եք Տերեր, եթե հիմա Քրիստոս նույնից նոր մուտք, նույն մուտքը գործեր, ինչպես պետք է ընդունվեր։ Պատկերացրու, որ այն ժամանակ ավելի լավ ընդունվեց, քան թե այսօր, որովհետև այսօր զանազան տեսակի, ասենք, հարյուրավոր տեսակի կրոններ կան, ոչ միայն քրիստոնյա, այնպեսի շարքից դուրս եկած աղանդեր, բաներ կան, որ նրանք չեմ կարծում, որ Քրիստոսին ընդունեն այնպես, ինչպես ժամանակին թեկուզ եւ հրեաները ընդունեցին կարճ ժամանակվա համար, որովհետեւ ընդամենը մեկ շաբաթ հետո նույն այդ հրեաները իրեն չարչարեցին, փշե փսակ դրեցին եւ այն, դա թողնենք մյուս բանին, բայց այդ պահին նրանք զգացին կարծես այդ ուժը, որ գալիս էր Քրիստոսից, գուցե այդ խոնարհությունն էր, որ նրանց ստիպեց, որպեսզի խոնարհվեն, իրենք էլ ծունգին փռեն իր ոտքերի առաջ։ Ինչ եմ ես կարծում, եթե հիմա Քրիստոս գար ուղակի քրիստոնյաներին, ոչ թե ասենք այլ կրոնների ներկայացուցիչներին, ինձ կարծիքով ծիծաղեին վրան, ուղակի ծիծաղեին վրան, ասելով, որ այսով է այս եկողը, եթե հանկարծ մերսեդեսով գար, եւ հակառակ, եթե հանկարծ ասացի պես գար մի, եւ լավ, բերենք, եթե ուղարձիկով, եթե ասենք մերսեդեսով գար, նույն ազդեցությունը պետք ունենար, ինչ որ համեստորեն ինքը ավանակի վրա մտավ Երուսաղեմ, չեմ կարծում։ Եթե հիմա էլ ավանակի վրա նստի եւ դուրս գա, ասենք, մակա,
ասածից պես ծաղելի երևույթ կլինի։ Գիտեք, եթե հիմա ասենք մեքենաների դար է, կենթանների դար, չի լավ, սովորական մի, ասենք, իրապես քիչ հարգի մեքենան ստեր եւ նստեր այդ ձեր ասած կամ ավելի թանկ մեքենաները, որոնք որ կան, իմ կարծիքով այդ քիչ հարգի մեքենայի եկողին, որ իմ ասեին, որ գալիս է մեկը, մարկարին է գալիս, միայն այդ մեքենային նայելով պիտի դատեին իր մասին, որ այսօր շատ հաճախ մենք նայում ենք մեքենային կամ տանը կամ զարդին ձեռքի, կամ ասենք իր հագուստին կամ իր օծանելիքին եւ դատում ենք այդ մարդու առաջին մասին։ Առաջին հայացքից։ Այո։ Առաջին հայացքը արտաքինն է։ Եվ այդ արտաքինով ենք փորձում առաջին հայացքը չափել այդ մարդու կշիռը, չէ՞։ Հիմա Քրիստոսը ես այս ժամանակայի փորձի խոնարհագույն ձևով մոդելեր ասենք զարդարանքներ չունեն ազգեստները, թեթև վիճակի մեջ դինեն կամ նստած ասենք մեկնեն համես։ Չեմ կարծում այդ ազգեստությունը ծովը։ Ընդհանրապես չէ։ Դագարակը։ Հագարակ ազգեստություն է կարող։ Եվ նույնիսկ ես կարծում եմ, թե ասեն սայր այս եկողը շրջվեն ու գնան։ Այսքան տարի, այսքան դար մենք իրեն երկար պահել ենք, կամ ասենք իրեն ենք հետևել, ես պիտի լիներ զրա վիճակը, չէ՞։ Առանց իմանալու, ասենքան, եւ գիտեք ինչ եմ ես զարմանում եմ, որ մենք այսօր հրեաներին իբրև քրիստոնյաներ եւ մենք ասելով ի նկատինում քրիստոնեական ամբողջ աշխարհը միջև այս վերջերս, որ հիմա հակառակ էֆեկտն է կատարում, փորձում են հրեաներին արդարացնել, բայց այստեղ զուտ հրեա, երբ որ ասում եմ, ես ի նկատի ունեմ նրանց, ովքեր որ Քրիստոսին ի վերջո խաչեցին։ Եվ երբ որ հարցը վերաբերում է նույնիսկ այդ անձին, երբ որ հետագա մասած իպես մի քանի օր հետո պիտի խաչեին, ոչ թե Քրիստոսի ավանակին տեսան, կամ Քրիստոսի համեստ հագուստը, այլ տեսան Քրիստոսի ներքին այդ մեծությունը, հոգու աչքերով ի վերջո կարողացան հասկանալ, որ կարևորը ավանակը չէր, որ գալիս էր, այլ ավանակի վրայի նստողը։ Ավանակը չվախեցան։ Ավելի ուրախ եղան, որ ավանակի վրա։ Եվ դրա համար իբրև թագավոր ընդունեցին։ Այսինքն միտքս ինչ է, այսօր մենք այնքան ենք հոգեպես շատերս կուրացել, որ նայում ենք ավանակին, կոնկրետ տվյալ դեպքում մեքենային միջոցին, եւ չենք նայում այդ մեքենայի մեջին ով է ի վերջո։ Նպատակին չենք նայում, միջոցին ենք նայում։ Եվ ասի, ձևը այդպես է, այս երկրի ժամանակաշրջանի ձևն է այդպես։ Առաջին հայացքից յուրաքանչյուր անգամ քիչ առաջ էլ ասացինք, որ նայում ես միջոցին։ Հետո նոր անդրադառնում ես, որ այդ միջոցը, միջոցի յետևում կանգնած մեկը շատ ավելի արժեքավոր է, քան այդ միջոցը։ Եվ դրանից հետո գնահատում ես, պետք է ասեմ, փառք ժողովրդին, որ կարողանում են դրանից անցնել այն կողմ, մարդիկ կան, որոնք անցնում են, մարդիկ կան, չեն անցնում այդ միջոցի վրա։ Եվ այդ միջոցով էլ գնում են։ Չեն կարող մանդատարան, որ միջոցը այսօր տրված է քեզի, որպեսզի նպատակ, ինչ-որ նպատակ դնես, կյանքի նպատակ։ Եվ գիտեք ինչն է ցավալին, տերան ներողություն, երբ որ ասում են այսինչ մարդուն, գիտես, ասում հա այն, որ այս մեքենան է քշում, կամ որ այստեղ տուն ունի։ Եվ երբեք չեն ասում, հա այն մարդը, որ իրապես այսպես բարի է, այսպես առաքինի է, կամ այս որ մարդկանց հասնում է, հոգում է։ Այսինքն որ մարդուն, հա, որ այդքան միշտ դատում են իր նյութական ունեցվածքից, կամ իր, ասենք, անից եւ երբեք չեն նամ այդ մարդու ներքին։ Միգուցե այդ մարդու ներքինը կամ լավն է կամ վատն է, հակառակ։ Այդ մենք դժվարտաբար այնպես մի ժամանակաշրջանում ենք ապրում, որ հոսանքին հակառակ չես կարող գնալ։ Ձեւը այդպես է։ Հիմա խում մարդիկ կան, որոնք այդ ձեւից դուրս են եկել։ Եվ շատ անգամ այդ ձեւից դուրս եկող մարդիկ հալածանքի մեջ են, որովհետև իրենք հոսանքին հակառակ են ուզում թիավարեն կամ լողան։ Է Քրիստոս արդեն ասես դուք հոսանքին հակառակ եք եւ 9-րդ Երանին, որ մենք խոսում են, ասում է Երանի ձեզ, որ հալածվեք իմ անվան համար։ Նամեմ արջի ու կարող եմ դիմանալ, ասենք այդ բաները։ Բայց մյուս կողմից դեր միտքս ինչ է, եթե մենք նյութին ենք դատում, ուրեմն մենք իրական ներսը չենք տեսնում։ Մենք իրական չենք հասկանում, թե ինչն է կարևոր եւ ինչը երկրորդական։ Եվ հիմա, քանի որ գիտեմ, որ մեկ բան այդ զգեստները նետելու եւ այդ ծառերի համար, եթե ինչ եմ սա բերում, ուրեմն այդ ժամանակվա հրեա անհատը կարողացավ այդ տեսիլքը ունենալ, որ այս մարդը միայն ավանակիով չեմ որ դատում եմ, այլ դատում եմ նրա էությամբ, որովհետեւ այս մարդը իրապես արժեքավոր մեկն է։ Այլապես եթե չտեսներ էս այդ շորերը փռելը կամ այդ ճյուղերը գցել, ինչ կլիներ։ Խանգարեր Քրիստոսին, որովհետև կարար հատություն անիր, փռեն որ չանցնի։ Բայց հակառակն էր, չէ՞, կարար խանգարեր ուղակի, չէ, թող չանցնի, այլ աղաղակեմ, հայուեմ, եւ շատ հաճախ տենց էլ անում են եւ բարիկադներ են պատնեշներ են ստեղծում, որպեսզի չանցնի, բայց պատնեշը չէր նպատակը, անցնելն էր։ Եվ այստեղ երկու իմաստ ի՞նչ կարծիք եք այս տերևների գաղափարը, այս ճյուղերի։ Այդ ճյուղերը, ոստերը, որ ասենք իրենք փռում էին կամ ժամանակին այդ հանդեսավոր պարագաներում էին տալիս, օրինակ օլիմպիական խաղերին
այդ ճյուղերից պատրաստված այդ պսակ էին տալիս, չէ՞, վիզիտ անցկացնում էին, ուշադրություն որ դարձրած դափնե պսակները, ովքեր որ ասենք հաղթում էին, ոսկե մեդալ էին առնում, այդ դափնե պսակն էին, պատվի հարցեր, այսինքն հանդիսավորության հարցեր, եւ նաեւ հաղթանակի հարցեր, հաղթանակի հա Քրիստոսին, որ այդպես ճյուղերը արմավենի ոստերը փրեցին կամ դրեցին, այդ պատվի հարցեր, այսինքն իրեն զգացին, որ պատվավոր մեկն է գալիս, որը իսկապես հրամանատար է, հիմա ինչ հրամանատար իրենք ընդունեցին, թողնենք դա, ուրիշ հարց է։ Գիտեք, հետաքրքիր է այդ հաղթանակի մոտեցումը, որ ունենք, դրա համար մենք շատ հաճախ ասում ենք հաղթական մոտք։ Քրիստոս առաջի անգամը չէր, որ Երուսաղեմ էր մտնում, մենք տեսանք գոնե երրորդ անգամներ, գոնե, եթե ոչ ավել, ասենք ամենապարզ մոտեցումը բերեմ, 12 տարեկանում գնաց տաճար, բայց պատվական մոտք չէր։ Եվ այնքան աննշան է, որ նույնիսկ ծնողները չիմացան, ուր մնաց, ինչ եղավ, չէ՞, 12 տարեկան վիճակում, բայց այս անգամ հաղթական մութների ժամանակը հասել էր։ Բաստան ժամանակը հասել է, որ մեկ շաբաթ հետո իրեն արդեն այդ մահվանդուրը հասցրեցին, խաչեցին, չէ՞, սա փաստորեն Քրիստոսի մուտքը Երուսաղեմ մահվանդեմ հաղթանակն էր, իր գալիք մահվանդեմ, որտեղ ինքը գուշակեց, ասեց, չէ՞, որ շուտով ես պետք է գնամ, պատրաստ եղա։ Հետաքրքիր, այսօր խոսում ենք, թե ինչ ճյուղեր էին։ Երեք ավետարանիչները չեն շեշտում, նախ մեկ ընդհանրապես չի ասում ճյուղեր կար, ասում են շորերը փրեցին, երկուսը ասում են տեղի, Մարկոսն ու Մաթեոսը ասում են տեղի ծառերից պոկեցին ու նետեցին, իսկ տեղը Ձիթենյաց լեռն էր, Ձիթենյաց լեռը շանկում է Ձիթենին էր տրամաբանորեն, Հովանեսը հանկարծ շեշտում է, որ արմավենի, և դուք շեշտեցիք արմավենու իբրև հաղթանակի բանը, բայց եթե Ձիթենին էլ նայենք, որ Հայաստանում Ձիթենի չկար, ուռենի էինք տնում, տեսնում ենք, որ Ձիթենին հայրերից մեկի հետաքրքիր մոտեցման այսօր հանդիսացա, Ձիթենին երբ ենք տեսել, հանդիպում են Նոյան ժամանակ, երբ որ աղավնին կտուցով Ձիթենու ճյուղ բերեց, եւ սա ինչ էր խորհրդանշում, եթե ոչ նորություն, ջրհեղեղը վերջացավ, նոր աշխարհ սկսվեց եւ նոր ուխտը տվեց Աստված ծիածանով, եւ հիմա տեսնում ենք, որ այդ նույն հինը վերջացավ, հին ուխտը, և նորոգվեց նորով, և նոր ուխտը պիտի կանքվեր, այս անգամ կնքվեր Քրիստոսի հաղթական մուտքով, հարությամբ, խաչելությամբ, մահվամբ և հարությամբ։ Ուրեմն տեսեք, թե ինչքան գեղեցիկ կապեր կարելի է տեսնել, և դրա համար շատ հաճախ, երբ որ մենք տուն ենք տանում, և ոմանք այս ճյուղերը ասում են, սրանք կռապաշտություն են, սրանք կռապաշտություն չեն, եթե դուք անդրադառնում եք խորքը ճյուղերի, և եթե փորձում եք այդ օրնված ճյուղերը տուն տանել։ Այսինքն առարկայանը չպիտի մոտենաս նրան, ճյուղերը հետ իմաստ ունեն։ Անշուշտ։ Խորհրդանշում եք պատվի հարցը, կամ ասենք իբրև Քրիստոս որ մուտք գործեց Երուսաղեմում, նորոգտի նշան է, օրտնվեցին այդ ճյուղերը, չէ՞, մենք օրտնում ենք, չէ՞, որ մենք եկեղեցում օրտնում ենք այդ ճյուղերը, եւ օրտնած ճյուղն ես, որ դու տանում ես տուն, այսինքն այն մտածումը ես ասում, որ վերջիվերջո սա քեզի տանած խաղաղություն պիտի բերի, սեր պիտի բերի, եթե չկա համերաշխություն պիտի բերի, ոչ թե ճյուղը, այլ օրտությունը։ Այո, հասկացա, շատ անգամ մենք տունը գնում ենք օրտնելու, աղը, հացը, ջուրը դնում ենք եւ բացատրում ենք, որ սրանք նյութական բարիկներ են, նա հետին կա նաեւ ասենք հոգեվոր բարիկներ, հավատքույսեր եւ այլ, այսինքն այս ճյուղը խորհրդանշեց օրտնությունը, Քրիստոսի մուտքը, հաղթական մուտքը Երուսաղեմ։ Ուրեմն շատ կարեւոր է, որ մարդիկ հասկանան, որ մենք ինչու ենք օրտնում ճաղկազարդին այդ ճյուղերը, բայց մյուս կողմից էլ ուզում եմ ուշադրել են, մարդիկ էլ կան, սրանք կարծես սրանց մեջ են տեսնում, եւ մեր հավատացյալին զգուշացնենք, որ այս ճյուղերին այսպես կուրորեն էլ մի մոտեցեք, ուշադիր եղեք, ասածիպես ճյուղերի մեջից օրնությունը տեսեք եւ ճյուղերի իմաստը տեսեք։ Գլխավորը Քրիստոսի մուտքն է Երուսաղեմ, այսինքն եթե յուրաքանչյուր մարդու հոգուց ներս Քրիստոս բացողին Երուսաղեմ մուտք գործելով մեր հոգիներից ներս մտա, ծաղկազարդելու մեր հոգիները, մաքրելու այն ինչ որ մաքուր բան չկա մեր մեջ, եթե չկա, ինքը մաքրեց, մտավ իր մուտքը Երուսաղեմ, միայն ոչ միայն հաղթական մուտք են, այլ մեր հոգիներից ներս մտավ, այսօր եթե յուրաքանչյուր մարդու մեջ Հիսուսի ներկայությունը կա, նա պարզապես մաքուր մարդ է, փորձում է մաքրվել, սկսակ, շատ կարևոր է սա, Երուսաղեմ մուտքով Քրիստոս մեր հոգիներից ներս մտավ։ Գիտեք, հետաքրքիր բառ ասեցիք, եւ կարծում եմ այդ բառի մեջ կմնա ծաղկազարդելու հոգիները, կարծում եմ շատ գեղեցիկ միտք է, և իրապես այդ ծաղկազարդելու հոգիների այդ գաղափարն էր, որ իրապես Քրիստոս բերեց, և հիմա ճանապարհին նորից, երբ որ հասնում ենք մի հանգրվանի, որ հանկարծ տեսնում ենք, որ քաղաքը, երբ որ զգում է Քրիստոսին, տեսնում է Քրիստոսին, դղրդում է, և միայն Մաթեոսն է սա ասում, որ դղրդած քաղաքը, և պատկերացու, որ Քրիստոս այսպես ավանակի վրա նստած, առաքյալները կողքերը, ժողովուրդը կողքերով, ճյուղերով գնում են ու բոլորը սկսում են երգել, չէ՞, օրտնյալ են գալիս եւ այլն, օրտություն բարձունքներում օրտնյալ են, բնական է այնտեղ ասենք ժողովուրդը, որ տաճարի շուրջը հավաքված էին, այսպես
զարմացած դրա ասեն ով է սա, ի՞նչ չհամանատար է գալիս, որ էշի վրա հավանակի վրա նստած եւ ժողովուրդը այսպես հանդիսավոր նրան ուրախությամբ ճանապարհում է։ Պատկերացնում եմ թափորը ես դեպի երկու տաժար գնացող թափորը։ Ով է սա, վերջին մեկը ասում է, որ սա Հիսուս մարգարեն է, չէ՞, նրանք մարգարեն են ասում, ոչ թե աստծոորդին, չեն ընդունում Մեսիան է, օտյալ փրկիչն է, սա Հիսուս մարգարեն է, որ Նազովրե